Բարև բոլորին, այս վիդեոում ես ուզում եմ ձեզ ծանոթացնել Pair կաշելյոկի հետ, որտեղ կարող եք նաև արդեն ունենալ ձեր Bitcoin հաշվեհամարը, Bitcoin ու մնացած վալյուտաներով։ Այստեղ գրանցվելուց հետո կարող եք ձեր էջը ակտիվացնել, ես չեմ ակտիվացրել, բայց չեմ հիշում, նկար ուղարկել եմ, թե չէ, կարողա ուրիշ մի ստադիա ակտիվացրած լինեմ, հաստատ չգիտեմ։ Հետո այստեղ բայց այդ չի խանգարում օգտագործելու համար, այստեղ կա Bitcoin, մտնում ենք այստեղ ու այստեղ ձեր Bitcoin հաշվեհամարն է, ինչ որ կայքերում գումար աշխատելով կարող եք ուղարկել այստեղ գումարը, հետո այստեղից AmChange կայքով միանգամից կարող եք փոխանցել ձեր Idram հաշվին ու ստանալ քարտին, եթե ուզում եք այդ ձեր այստեղ գրանցվելուց հետո ունենում եք Bitcoin հաշվեհամար, դոլար, ռուսական ու ձեր ռուսական դոլար, եվրո հաշվեհամարը էսա լինելու։ Այստեղ կա մի հատ է պլյուս այս համակարգում, որ թազա բան են բացել իր մեջ, որ կարող եք, օրինակ, եթե շատ գումար ունեք ու հասկանում եք Bitcoin-ի տատանումներից, ես այդքան չեմ հասկանում, բայց փորձել եմ ու ստացվել է, այստեղ կարող եք մտնել այս բաժինը, օրինակ դոլար, եթե ունենաք հաշվին կամ ռուսականը փոխում եք դոլար, հիմա այստեղով ենք փոխում, օրինակ ռուսականը հիմա ստանում ենք դոլար, այստեղ նայենք ինչքան կտա, շատ քիչ է մեջը գումար, այսպես անենք, փոխեցինք դոլար ռուսականը, մտնում ենք այստեղ, այս տաբլիցան է, որ կուրսը հելնում իշնում է ու եթե շատ գումար ունենակ, իհարկե ես ռիսկի հետակապված, շատ ռիսկային է, բայց ընենցա, որ եթե Bitcoin եք ունենում, Bitcoin-ը հելնում իշնում է, կարող է մի օրում հելնի $2000, կարող է $2000 իշնի, պետք է սպասեք մինչև հելնի, բայց կարող է իշնի ամիսներով է մնա, հետ էլ կա, չեմ կարա հաստատ ասեմ, օրինակ այստեղ առնում եք Bitcoin, հիմա նայում եք կուրսի ինչքան է, այստեղ գրված է, օրինակ այստեղ գրում եք ինչքան գումար ունեք, հիմա չգիտեմ կթողի առնեմ թե չէ, չի թողում, որովհետև գումարը չի հերիքի, մինիմում է այսքան պետք է լինի, այստեղ առնել գումարը գրում եք, դալեք սեղմում, առնում եք, հետո սպասում եք այս տաբլիցայում փոխվի գները կուրսը Bitcoin-ի, այստեղ ուրիշ վալյուտաներ եք արագ փոխեք, այս ինչա, այս վալյուտան, ոպշեն, այսպես ասեմ, այս Litecoin, Dash կամ մյուսները, հետո որ գումարը հելնում է, ասենք շատ է հելնում, մտնում եք այս պրադած բաժինը, գրում եք ինչքան Bitcoin ունեք ու դալեք սեղմում, միանգամից առնում եք այդ պահին ու շատ գումարով անելը այս ձեռը տալի, քիչ գումարով անելն էլ ձեռ տալի, բայց մարուքները այդքան շատ մեծ գումար չի, բայց կարակ փորձեք սկզբնականում, այստեղ նայեք ինչ գումարներ են աշխատում, ինչ գումարներ են առնում ծախում, այստեղ $7000, $13000 ու ռուսները մարդիկ կան, տներն են ծախում իրենց դնում են այստեղ, բայց խորհուրդ չեմ տա այդ ձև անեք, որտեղ մարդիկ կան մնում են առանց տուն դրանից հետո, ես ուզում էի ծանոթացնել ես կաշելյոկի հետ, որ այստեղ կարող եք Bitcoin հաշվեհամար ունենալ ու գումարը նստացնել այստեղ ու այդ մի հատ էլ տարբերակ էր, որ ձեր գումարը ավելացնեք, այսքան այս կայքի մասին, այստեղ նաև կա գիշերային տարբերակ, որ շատ սիրուն է, այսքան այս կայքի մասին, բաժանորդագրվեք իմ YouTube-ի էջին, նայեք իմ մյուս վիդեոները, շնորհակալություն և հաջողություն ձեզ։